Բարեկամների հոսքյան, շնորհակալություն որ համաձայնեցիք լայզելույցի, վերջնությունից է Newspress կայքի հիմնադիր Արիանա Հոսքյանը։ Երբ վերջից երկու օր առաջ վարչապետի պաշտոնակատար Նիկոլը հայտարարեց, որ ինքը հպարտ է, որ մենք պարտել ենք, եւ մնացած անելետ հայտարարությունների մասին չեն խոսում։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Հիմա անդրադառնամ, մեր երկրի top առաջին կապիտուլյանտի հայտարարությանը, որտեղ հպարտորեն ասում եմ մենք պետք է հպարտանանք, որ մենք պարտվել ենք։ Հիմա ձեր ուղիղ եթերով հանրության առաջ կապիտուլյանտ Նիկոլին, ուրա ես գտնում եմ իր էջը Նիկոլ Փաշինյան, որտեղ ես SMS-ների տեղն էլ է կապիտուլյանտը փակել, ես չեմ կարողանում, որովհետև իմ լայքը, դիզլայք եմ ես արել կապիտուլյանտի էջը, պարզապես զզվանք եմ նաև ապրում, որ ես իր եթերները լսում եմ, այստեղ չեմ գտնում, բայց հիմա թույլ տվեք, ես ձեր էջով կապիտուլյանտին ես ցույց տամ, արդյոք դու սրա համար ես հպարտ, վիժվածք, հիմա նայեք, երևի թե տեսել եք, պատերազմի ընթացքում մեր հայ այո, հենց այս սրա համար է Նիկոլը հպարտ, որ պատերազմի ընթացքում մեր 18 տարեկան երեխուն մորթում են, կապիտուլյանտ Նիկոլ, ես խնդրում եմ քեզ, րոպե առաջ դու բացես քո SMS բաժինը, որ ես այս վիդեոն ոնց են այս երեխուն մորթում, ուղարկեմ քեզ եւ քո բունկերից բունկեր, բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերող քո կնոջը, որպեսզի դուք նայեք եւ վայելեք։ Դուք արյուն եք սիրում, դուք արնախում կենդանիներ եք։ Ես ձեզ հասկանում եմ, որ դուք նայեցիք վատ զգացիք, միանշանակ եսա պահեցի հենց այսօրվա համար, որ ցուցադրեմ իլուր աշխարհի, որ մեր երկրի կապիտուլյանտ, ոնց ասեմ, վարքից թույլ, անբարոյական տխմարը, որի անունն է Նիկոլ Փաշօղլի, հպարտանում է պարտությունով։ Հիմա ասեմ հաջորդին ձեր թույլտվությամբ։ Հպարտանում է, որ մենք պարտվել ենք, հպարտանում է, որ այս երեխուն մորթում են, հպարտանում է նաև նրա համար, որ մեր երեխեքը պատերազմից 7 ամիս անցել է, դեռ գտնվում եմ սառնարանների մեջ, հպարտանում է դրանով, հպարտանում է նրանով, որ բոլորը չգիտես ինչի համատարած ասում են 188, 200, հա շեմտը, գերիներ ունենք, բայց ինֆորմացիաներ կան, որ 1000-ից ավել են, 3500-ից ավել անհետ կորածներ, 11000 ավել զոհ, 15000 ինվալիդ դարձրած երեխեք, տական կապիտուլյան, դու դրա համար ես հպարտ, ես էլ հպարտ եմ, որ գալու է մի օր դու ես սատկելու, ու հուսամ, որ ես գիշեր, երբ որ դու ու կինդ, չգիտեմ, քո կինը քեզ բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերում է, չի ցուցաբերում, թե ինքը սիրում է ուրիշ մարդկանց այլ տեղեր այդ աջակցությունը ցուցաբերի, ես խնդրում եմ այսօր քո կինը, քանի որ գիշեր 12-ը հենց որ խփեց, քո չեղած ծնունդն է նշվելու, ես այդ ժամանակ ուզում եմ, որ քո սրանք աննորմալ երևույթներ են, Անժելա ջան, սրանք անթասիբ, անինքնասեր, հայի արյունը խմող ցեղասպան կենդանիներ են, ես սրանցից հավատում եմ ամեն ինչ, կստացի ձեզ ասեմ, որ մինչև այստեղ գալը լուրեր են պտտվում, նաև համացանցում արդեն տարածվել է, ինստագրամում էլ կա, որտեղ էր 9 գերի ունենք նոր, ես չգիտեմ, դա իրականությանը համապատասխանում է, թե ոչ, ինձ անձամբ SMS-ներով էլ են ուղարկել, հիմա այստեղ ես ձեզ ցույց կտամ, կասեմ որտեղ է, ՊՆ-ի ալկոգոլիկը որ կա, հուսամ, ուրա, ոտ, նոր գերի Զանգելանի ուղղությամբ,
Արդեն տարածվում է, ես չգիտեմ, չեմ կարող այդ թեմայի շուրջ բան ասել, թող ալկոգոլիկ վաղոն բննախարարը հերքեն կամ ասեմ, որովհետև դարձել է սովորական երևույթ։ Այո, հա, ինչպես պատերազմը 44 օր մանրից կես իրենք տալիս էին, բայց այնտեղ հիշում եք կարմիտական կերպար Արծրուն Հովանիսյան, որին ես անվանում եմ ծայրուն, որը փախավ գնաց Ամերիկա, չգիտես ոնց հարստացավ տվյալ անձնավորությունը բիզնես կլասով է գալիս, երբ որ այստեղ հրապարակել էին իր տունը, որ անգամ տան մեջ պոլ չկար, որ ապրեր։ Սա է մարդկանց իրական դեմքը, սա է իրական կերպարը, սա է։ Հիմա ես այստեղ նաև ձեզ ցույց տամ Նիկոլի արկածներից եւ թույլ տվեք մի քանի բան ես մեկնաբանեմ։ Ահա, այստեղ ասում է, ես չեմ ասում, թե սարեր ենք շուռ տալիս մարդկանց համար, բայց մարդիկ տեսնում են, որ մենք ապրում ենք իրենցով։ Նիկոլ Փաշինյանը այս տողերը ասել է 3 Վանաձորում։ Հիմա կապիտուլյանտ, անթասիբ թուրք, Փաշողլի, ասենք միանշանակ դու ապրում ես մեզանով եւ մեր գրպանի գումարներով ժողովրդի հաշվին ես ապրում, միանշանակ քո նման տականքը կհայտարարի այդպես, որովհետեւ քանի միլիարդներ լցվել է քո կնոջ բյուջեն, ըստ լուրերի ես հրապարակեցի, որ քո կինը Կանադայում տուն է առել, քո տղային Այս համենայն դեպս ըստ օդից կախված լուրերից Թուրքիայի իշխանությունները Ղազախստանում տուն են նվիրել, բայց իրենք չհերքեցին, հասկանում եք Անժելա ջան, 2 հրապարակումները ես տվել եմ, իրենք ոչ մի բան չեն հերքել։ Միանշանակ իրենք կապրեն ժողովրդով մեր հարկերի շնորհիվ, որովհետև Սփյուռքից էլ եկած ամբողջ միլիարդները եւ ոչ մի Սփյուռքի բարերար դասիղպոր ձայն չբարձրացրեց եւ չասեց միլիարդավոր դոլարները ձեր բունկերից բունկեր բարոյա հոգեբանական աջակցություն ցուցաբերող կինը ինչ արեց այդ գումարները դուք այսքան ժամանակ տեսել եք հիմնադրամի գումարներից որևիցե մի զինվորի ոտքի պրոթեզավորում, ձեռքի պրոթեզավորում ոչ մի բան չի եղել, ես չեմ տեսել։ Հիմա նախագահ Արմես թագուհին մեր հա Անգլիայի թագուհու կեսը որ շպիոն է որ եկել նստել է այստեղ չգիտես ինչի երևի թե իրենց այդ սեռափոխված վիճակները ինչքան շատ լավ գիտեք որ ժամանակին նաև այդ հայտարարություններ հա հրապարակումներ անգամ գնաց որ իր տղան գեյի հետ ամուսնացել Նույնն էլ ասենք խոսում են այս կենթանու մասին, որ եկել նստելա երևի մառոժնու լպստելու տեղը չգիտես ինչա լպստում։ Եթե մենք ունենայինք լավ նախագահ Անժելա ջան, եթե ինքը մեր երկրի մասին ինքը մտածում էր, պատերազմի ժամանակ յուրաքանչյուր խելացի հայրենիքը սիրող մարդ չէր նայ, ասել ջրամբարը խփեք։ Գազը խփեք, թուրքը ծնկի կգար մեր առաջ, ոչ թե յուրաքանչյուր հայտարարություն նման Անգլիայի թագուհու կեսը, որ եկել նստել է մի թագուհի էլ, սա տղամարդ չի, սա կին ուհի է, եկել է այստեղ լրտեսությունն է անում, ուրիշ երկրի զակազներն է անում, ինչ եք ուզում ասեմ։ Արգոսնախարարի մասին ինչ կասեք, որ հրաժարական տաներից այս քամից հետո նոր մարդը համաձայնել է Կապիտուլյանտից ստորագրությունից ու իրեն աշխատել։ Նոր է հրաժարական տալիս, ես պարզապես ծիծաղում եմ, 7 ամիս անց է հրաժարական տալիս։ 7 ամիս առաջ համաձայնեց աշխատել Նիկոլ Փաշինյանի։ Այո, երևի թե հասկանում են, որ կապիտուլյանտը այս ընտրություններում այլևս հնարավորություն չի ունենալու վերընտրվելու, իրենք մանրից կռիսների նման կողքից փախնում են։ Որպեսզի պատասխանատվություն չվերցնեն իրենց վրա, բայց արդեն ասեմ ձեզ, որ իրենք արդեն պետքա պատասխանատվություն կրեն, 100%-ով պատասխան պիտի տան, որովհետև ԱԳՆ նախարար չէ, ով ուզում է լինի, բոլորն էլ Նիկոլի հետ հավասար, հայրենիքը վաճառող կապիտուլյանտներ են։ Մամուլն այդ հրապարակն եղավ, որ հիմա պետք է հրաժարական տան նաև Ալցեի հա պետ Արմեն Աբազյանը, բայց դա տեղի չունեցավ, դա կարակացից չեմ էլ պատրաստում այդպիսի բան անել, ինչ կասեք իրեն։ Ես ձեզ մի հատ բան ասեմ, ես Աբազից լավ տղա եմ։ Ես Աբազից, ես իրեն Աբազ եմ ասում, Արմեն Աբազյան ես չեմ ասում, ես Աբազից Թասիբով տղա եմ։ Եթե դուք այնտեղ տղա
հա, որպես տղամարդ կերպար դուք այնտեղ նկատեիք, Արմեն Աբազյանը, Աբազը ԱԱՑ տնօրենը վաղուց իր պաշտոնը կթողեր, կտքեր Նիկոլի ճակատին ու կգնար, բայց ես կարդացել եմ այդ հոդվածը, որ հրապարակումը տվել եք, նա այնտեղ նաև ասել էր, անգամ ես մտադրություն չունեմ հրաժարական տալու, գիտեք ինչի, որովհետև ասենք նմանները ինչքան կարճ են աթոռին ու լափ են, իրենց ձեռք է տալիս, միևնույն է, իրենց նման կենդանիները, անթասիբ հայրենիք ծախողները, ինձ համար յուրաքանչյուր ով այս պարագայում նստած է իշխանության աթոռին պաշտոնի բոլորը կապիտուլյանտ են, բոլորը դավաճաններ են իրենք, որովհետև հայրենիք սիրող տղամարդ եւ թե լինի կին կերպար վաղուց պետքա թքեին կապիտուլյանտի ճակատին ու հեռանային հայրենիքը այդպես են սիրում ոչ թե մեկ հայրենիք ծախելու համար ինչ որ հավաքվում են բուկլետներ են բաժանում երբ որ թուրքը հասնում է արդեն Երևան իբրև թե գալիս են հայրենիք փրկելու իշխանության նստած մարդիկ են օգտվում են աթոռից, ինչի որ չէ, վերջինն են քերում, ասֆալտն են արդեն քերում, որ իրենք փողվա։ Կան գերի ցավոք թեմայի, 6 գերի, հիմա 18 գերի, հիմա ես չսա ցավակում եմ, որովհետև բազմիցս խոսվել են դրա մասին չկա, մեկը հետո պահում է, չէ, հետքում էր, հետո պահում է, որ իրականում կա։ Այդ գերիների թեմային են ուզում անդրադառնալ, եւ նաեւ այստեղ երևի իմացա կերացի փոխել փակել են, դուրս են եկել, սա արդեն անելանելի այդ բան վիճակից է։ Ձեր համար Ձեզ համար պարզ է, ինչու է թաքցնում, ինչու չեն տալիս դիակներ այդ երեխաները, աչուները ինչի չեն տալիս, ինչ են պահում, ինչ նպատակ են հետապնդում, հնարավոր է այս մարդկանց կախվածության մեջ պահել, հա, հարազատել, որ մենք փնտրում ենք կգտնենք բան, թե այլ նպատակ է հետապնդում Նիկոլը, որ վստահաբար հրամայել է, որ չտան։ Ես ձեզ մի հատ բան ասեմ, Նիկոլը նաև այս դեռ քարոզ արշավը չսկսված, ինքը արդեն նախընտրական արշավներ է անում եւ չգիտես ինչի իր նման անթասիբ, հա, կապիտուլյանտներ ժողովրդի այն մասը, հա, ովքեր որ ծափողջումներով, աղոհացով են դիմավորում, հենց այդ ժամանակ Նիկոլը նաեւ շահարկեց գերիների հարցը, որ ասաց Ալիևը դուք եք մեղավոր, ես հələ տեսեք վերընտրվեմ գերիներին ես բերելու եմ, նաև դուք այնպես եք անում, որ գերիներին ես չկարողանամ վերադարձնեմ։ Ես անցած անգամ նորից ձեր հաղորդաշարի ընթացքում ես ասացի, Նիկոլը անմիջապես կապ ունի Ալիևի հետ։ Ես այդպես եմ կարծում, իսկ եթե ես մի բան կարծում եմ, ես արդեն մի բան գիտեմ, որ ես ինչ եմ ասում, կապ ունի։ Նիկոլը գերիներին, որ պահել է այնտեղ, ես նորից կրկնեմ, չեմ ծլանա, նորից կասեմ, որ ընտրություններից առաջ գերիներին ինչքան կասի վերցրեք, տարեք, նորից այս 9 գերիները, ես չգիտեմ, սա իրականությանը համապատասխանում է, թե ոչ, համացանցում արդեն, այո, համացանցում արդեն տարածված է, որ եւս ունենք 9 գերի, հա, ես գիտեմ Նիկոլին ձեռ է տալիս, ինչի մենք ոչ մի գերի չենք վերցնում, երբ որ հազարավոր թուրքեր անօրինական հատել են մեր պետական սահմանը եւ ծնողների այսօրվա, հա, այդ փողոց փակելը, բանը ես ձեզ ասեմ, որ անձամբ ես իմ Facebook-յան էջում դեռ ձմռանը ես հրապարակել էի այդ տեսանյութը, որտեղ մեր 18 տարեկան երեխաների մարմինները մեկի ձեռքն է, մեկի ոտքն է սև տոպրակների մեջ Սպայկայի մեքենայում, սառնարաններում, Սպայկան պատասխանա տալու, Դավիթ Կոչեցյալը, պատասխանա տալու երեխեքի դիակը թաքցնելու համար, եւ ես նաեւ վստահ եմ, որ բազմաթիվ ծնողների անգամ իրենց երեխեքի դիակը չեն տվել, իսկ որ 7 ամիս արդեն անցել է, որ մինչև հիմա երեխեքի դիակները գտնվում եմ Սպայկայի մեքենաների մեջ, ծնողները նոր գիտեն, ես դա ամիսներ առաջ իմ Facebook-յան էջում փաստով, ես այդ տեսանյութը տեղադրել է, թող գնային, իսկ հազարավոր ծնողներ, բոլորը չգիտես ինչու, հանգիստ նստած ինչ-որ հիմա նոր դուրս են եկել փողոց են փակում, փողոց փակել պետք չի, և շատ մարդիկ, որ այսօր փողոց էին փակում, Նիկոլի կողքը կանգնած Նիկոլ են գովերքել պատերազմից հետո, և շատ ու շատ հազարավոր մարդիկ, գիտեք ինչ արտահայտություն են անում, Սերժը մեզ տալիս էր 3 միլիոն, Նիկոլը մեզ տալիս է 5 միլիոն, ոմանց էլ տվել է բան, այդ
10 միլիոն։ Ու հիմա փողոց փակելը ո՞րն է։ Անցելա, վերջ, անցելա, թող իրենք վախենան, որ կապիտուլյանտը նորից չվերընտրվի, թող դրանից վախենան, կամ ծնողներով թող հավաքվեին, ասեին լավ, եկեք եղբայրական գերեզման սարքենք, դուք ոնց եք 7 ամիս հանգիստ նստած, սպասում, ինչից եք վախենում, ես նաև ձեզ կասեմ, այո, կվախացնեն, կասեն կարող է գերի են, անհետ կորած են, շուխուրանեք ձեր երեխեքին չենք տա, այս կանենք, այն կանենք, ու իրանք էլ սենց խելոք, ինչ ասում են, ինչ սպերացում լսում են, իսկ եթե որ ժողովուրդը մի բռունցք դարձած դուրս գար ու կապիտուլյան Նիկոլին էլ իրան բարոյական կնոջն էլ ու իրանց այդ ոնց ասեմ գոմիկ թիմին էլ Քադաֆիի օրը գցեին եւ մենք իրականում ունենայինք իրոք հայրենիքի մասին մտածող լուրջ ընդդիմություն այդ երեխեքը մինչեւ հիմա սառնարաններում չէին լինի Ես այդ խոսքը նախորդ անգամ էլ ասեցի, էլի ուշ չէ, արժեվում ընդրությունը, դատախազությանը, ՀԿՑ-ի, ուժային մարմինների, էլի ուշ չէ, հիմա մեկ կարող եք ասել գեշտաբի պետը պանձ է, ով է բայց կանտակը, գեներալներ, դրամանականներ, սպաներ, ինչ ունեք ասել իրենց։ Ես մենակ մի բան կասեմ, գլխավոր դատախազը կապիտուլյանտ, Դե աբազի մասին խոսքերն ավելորդ են, գենշտաբը, չգիտես, օդից իջած, մատ սենց փնթի կերպար, ովքեր նստած սպասում են, թե Ռուսաստանը իրենց օգնի, իրանք փողերն են լափում, մեր երկրի, Հայաստանի 30%-ն էլ արդեն հանձնել են, ոչ թե լինելու է Հայաստանի Հանրապետություն, այլ լինելու է Երևանի Հանրապետություն, էլի հանգիստ նստած, իսկ եթե մենք զինվորականների մեջ, դա լիներ Արցախում, դա լիներ Հայաստանում, զինվորականների մեջ գետ մի տղա, լուրջ հրամանատար, ով չվախենար կապիտուլյան Արայիկ Հարությունյանից, և չվախենային կապիտուլյան թուրքի լամուկ Նիկոլ Փաշինյանից զինվորական հեղաշրջումը հենց հիմա էլ կարող են անել, երբեք ուշ չի, տղաներ, մենք հայրենիք են կորցնում, եթե ձեր մեջ կա այսքան թասիբ, որովհետև դուք այդ վայնի ֆորման, որ դուք հագնում եք, դուք նաև երդում եք տվել, որ պաշտպանելու եք մեր հողերը, մեր ջուրը, մեր սարերը, ամեն թուփը եւ քարը, ուշ չի զինվորական հեղաշրջում անելուն, եթե իրականում ձեր մեջ կարգին տղա կա, այսքանը։ Խոսքը այն մարդկանց, որ դեռ միջև հիմա շարունակում է վստահել Նիկոլ Փաշինյանին, գուցե պիտի հանգիստ իրենց ինչ-որ բան բացատրեն, թե այլևս չէ, իսկանից հետո ոչ։ Եկեք, ես ձեզ մի հատ բան ասեմ, եկեք տեսնենք Նիկոլին սատարողները ովքեր են։ Ես սարսափում եմ։ Տունը մնացած կանայք, տարեց կանայք, Ադնակլասնիկի, այո, այսօր թե երեկել միկին, ասենք ոնց ձեզ ասեմ, դա տունը ընտանիք չունի, տղաներ չունեն, իմ մայրը այդ տեսակ բան ասեր, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, 5 մատս կտպվեր իր երեսին։ Գիտեք ինչ ասում, Նիկոլին սատարող, անբավարարված տիկինը, ես այդպես եմ անվանում իրենց, ասում Շուշին մերին չի ներպետ, գրողին թե չի տվել, թող մեռնեն արցախցիները, դրա համար ես ուզում եմ, որ թուրքը Երևանում մի քանի հատ բայրակթար գցի, որ Նիկոլն էլ իր ջեխերն էլ պարզապես վերանան, թող հայից մնա 100 հոգի, բայց մաքուր հայրենասեր, հայ գենը նորից շարունակվի, բայց հայի մեջ գտնվող ժեխը իրավունք չունի ապրելու, այսքանը։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Հիմնադիր Արիանա Հովսեփյանը, շնորհակալություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ։